Շնորհակալ եմ նման քննարկում կազմակերպելու համար։ Նախև առաջ շնորհակալություն եմ հայտարարություններ մեր երկրի և ժողովրդի համար։ Մյուս կողմից մենք ունեցանք ավելի քան 1.5 տարվա հորացված ժամանակ, հնարավորություններ այն տեսանկյունից, որպիսի հասարակությունը, մեր ժողովուրդը, ինչպես նաև Սփյուռքը հասկանա, թե ինչ է իրականում կատարվում, հասկանա քաղաքական պրոցեսներից, հասկանա այն պոպուլիստական խոստումներից, որ տրվել է երկար տարիներ, հասկանա այն միֆերի վերաբերյալ իրականության մասին պատկերացում կազմի, համ Հայաստանում, համ դրսում ապրող մեր հայրենակիցները, թե իրականում ինչ է կատարվում և ինչքանով էր դա օբյեկտիվ, ինչքանով օբյեկտիվ չէ։ Մյուս կողմից էլ մենք ունեցել ենք շուրջ 1 տարի ժամանակ արդեն, եթե 2019 թվականի մասին ենք խոսում, կորսված հնարավորությունների, և մենք ժամանակ ենք կորցրել թե ներքին քաղաքականության բնագավառում, թե տնտեսական ռեֆորմների բնագավառում և թե արտաքին քաղաքականության, որը նախկին քննարկման ժամանակ արդեն դրա մասին խոսվեց։ Ամենակարևորը, որ 2019 թվականի վերջում մենք հիմա պետք է արձանագրենք, որ 1 տարի հետո մենք ունենք մի այնպիսի իրավիճակ, որ հանրային քննարկման և հանրային ընկալումների դաշտում պետք է արձանագրել, որ փաստ է, որ գործող իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ իշխանությունը, ոչ մի բանի ունակ չէ։ Ակնհայտ է, որ Հայաստանում տեղի չի ունենում ոչ մի բան, ոչ տնտեսական բարեփոխումներ, ոչ հանրային և սոցիալական կյանքի բարեփոխման գործընթացներ։ Սա ընկալումներում արձանագրված է, և միևնույն ժամանակ սրա դրսի մասով շատ կարևոր բաղադրիչի մասին պետք է խոսվել, որ 2018 թվականի ապրիլ-մայիսյան պետական հեղաշրջումից հետո այն առերևույթ ոգևորությունը, որ կար նույնիսկ հայկական Սփյուռքում, 1.5 տարի հետո մենք տեսնում ենք, որ դա մեծ փուչիկ էր։ Հայաստան չկա հայրենադարձություն, չի խոսվում նույնիսկ դրա մասին, չի տարվում հայրենադարձության հետ կապված քաղաքականություն, և արտագաղթը այն նույն տեմպերով, մի քիչ ավել, մի քիչ պակաս, հիմա թվերում մենք կանչանենք, հաճ մանիպուլացնենք, ոնց տեմպերը կար, նույն տեմպերը շարունակվում է։ Սա շատ կարևոր է ֆիքսել և հետագայի համար հասկանալ, որ իրականում հայրենադարձությունը և դրա այստեղի հապում պատճառը նաև արտագաղթը կապված չէ ոչ իշխանության որակի, ոչ տարվող քաղաքականության հետ, ոչ էլ անձերի հետ էր կապված։ Պատճառները շատ ավելի համակարգային են, պատճառները շատ ավելի խորքային են, և ինձ թվում է 2020 թվականին արդեն, երբ մեր հասարակությունը պատրաստ կլինի իմաստների և ծրագրերի քննարկման, այս խնդրի մասին մենք առիթ ենք ունենալու խոսել և ի վերջո հասկանալ, որն է պատճառը, որ մեր երկրից կա արտագաղթ, ինչպես դա կասեցնել և ինչպես կազմակերպել հայրենադարձություն։ Եվ այնուամենայնիվ տալ մեզ այդ հարցը, մենք հայրենադարձություն ունակ ենք կազմակերպելու, թե դա հերթական, քաղաքական, պոպուլիստական հայտարարությունների շարքին պետք է դասենք։ Սա շատ կարևոր իրողություն է։ Մյուս կարևորագույն փաստը, որ պետք է արձանագրել, դա հետևյալն է, որ 2019 թվականի դեկտեմբեր ամսվա դրությամբ մենք կարող ենք ֆիքսել, որ Նիկոլ Փաշինյանը և նրա համակիր, համախոհ, հենարան, քաղաքական շրջանակները և արտասահմանյան ֆինանսավորման հասարակական կազմակերպությունները, որ տարիներ շարունակ դրոշակ են դարձրել և իրենց պայքարի գաղափարախոսական հիմնական հենքը դարձրել էին մարդու իրավունքները և ժողովրդավարությունը, այդ միֆը պայթել է, չկա նման բան, ստել են լկտիորեն, խաբել են, որովհետև Հայաստանում չի հարգվում ոչ մարդու իրավունքները, ոչ էլ առավել ևս, այսօրվա իշխանության եղած մարդիկ հարգում են ժողովրդավարության ամենատարական սկզբունքները, ինքն իշխանությունների տարանջատման սկզբունքը, պարզ մարդու իրավունքների սկզբունքը, դրա նկատմամբ կա զրո հարգանք։ Ավելին, կա երկակի ստանդարտներով արդարադատություն և կա ամբողջ քաղաքական և հանրային կյանքը սեփականաշնորելու, յուրացնելու կարևորագույն, այսպես, մղում իշխանության կողմից
որպիսի կառուցվի այն ընտանիքապետությունը, այդ տերմինը երևի թե արդեն մի քանի ամիս է մեր քաղաքական ընկալումներում արձանագրված է, որը մենք այսօր տեսնում ենք։ Այսինքն մենք հիմա արդեն 2019 թվականի դեկտեմբերի դրությամբ կարող ենք ֆիքսել, որ Հայաստանում ստեղծվում է միայն ընտանիքապետություն, մեկ ընտանիքի իշխանություն, և այստեղ թե գործադիր իշխանությունը, թե օրենսդիր իշխանությունը և դատական իշխանությունը պարտավոր են հարգել և ենթարկվել այս ընտանիքի քմահաճույքներին։ Սա 2019-ի կարևորագույն իրողություններն են, որ հիմա պետք է արձանագրել և պետք է մտածել արդեն 2020 թվականի անելիքների մասին, թե ինչի է սա հանգեցնելու։ Ես կարծում եմ, որ հաջորդ տարի վերջնականապես բյուրեղանալու է այսպես ասած քաղաքական դաշտը, և 2019 թվականին այն ինչ որ հիմա մենք արձանագրում ենք, դրա ամենա այսպես բյուրեղացված տարբերակով ականատեսնենք լինելու։ Մի շատ կարևոր իրողության մասին ես կցանկանամ խոսել, որ 2019 թվականի դեկտեմբեր 23-ի դրությամբ մենք հիմա արդեն կարող ենք ֆիքսել, որ նախկին իշխանությունն ասված է, երբ որ ասվել է, որ նախկինում լավ չէր, այո, լավ չէր, բայց դա չի նշանակում ավտոմատ, որ հիմա է լավ, հիմա ոչ միայն լավ չէ, հիմա շատ ավելի վատ է։ Այս իրողությունները մեր հասարակության համար շատ կարևոր է, նույն ընկալումների տեսքով, եթե նորից կրկնեմ, հա, եթե մենք ասում ենք, որ նախկինում լավ չի եղել, դա չի նշանակում ավտոմատ, որ հիմա լավ է։ Կարող էր լավ լինել, բայց ժամանակը կորցված է։ Միևնույն ժամանակ քաղաքական ուսակցությունների և քաղաքական շրջանակների այն մոտեցումները, որ մենք տեսել ենք այս ամիսների կամ մեկ ու կես տարվա գործնեության ընթացքում, շատ հետաքրքիր իրողություն է բացահայտել։ Այսինքն նախկին իշխանության և նրա շուրջը պտտվող քաղաքական շրջանակներից, ովքեր քաղաքական գործիչներ են եղել, ովքեր կոռուպցիայի, այսպես կոչված թալանի, կողոպուտի մեջ չեն եղել, այսօր ակտիվ քաղաքական պայքարի մեջ են։ Այ ովքեր վախենալու բան ունեն, ովքեր այդ թալանի, կողոպուտի մեջ եղել են, կամ այսօր ձայները կտրած տանը նստած են, կամ էլ հովանավորում են երկրի վարչապետի ընտանիքին պատկանող հիմնադրամների գործունեությունը։ Սա շատ կարևոր ջրբաժան է, շատ կարևոր, որպեսզի հետագայում հասարակությունը կարողանա հնարավորություն ունենա իրեն իրենց անուններով անվանելու և կարողանա տարանջատել քաղաքական ուսակցություններին, քաղաքական շրջանակներին, ապա քաղաքական պատեհապաշտների այն բրիգադներից, որ այս 20-30 տարվա մեջ Հայաստանում եղել են։ Բայց եթե մենք նախկին իշխանությանը անդրադառնանք, հա, նախկո 10 տարիների ընթացքում այդ իշխանության մեջ նախարարների, փոխնախարարների, վերցնենք տնտեսական բլոկը միայն, բազմաթիվ մարդիկ են եղել, որ կարևորագույն պաշտոններ են ունեցել, այսօր այդ մարդկանց զգալի մասը ուղղակի լռում է, չի խոսում կամ համագործակցում է ինչ-ինչ այսպես պատճառներից ելնելով ներկա իշխանությունների հետ։ Այսինքն ինչ է, այս ջրբաժանը հստակ պետք է գծել 2020 թվականի համար, որ բոլորի համար ակնհայտ լինի, ովքեր թալանչի չեն եղել, կոռուպցիոներ չեն եղել, այսօր ակտիվ քաղաքական պայքարի մեջ են, ովքեր քաղաքական գործիչներ եղել են և ասելիք և առաջարկելիք են ունեցել մեր ժողովրդին, այսօր էլ քաղաքական պայքարի մեջ են, ովքեր չէ, այդ պատեհապաշտների բրիգադը, որոնց մեր ադեկվարգելի, ադեկվատ ուսակցության ղեկավարը շատ հետաքրքիր տերմինով դիմում է, բայց ես ինձ բարեկրթությունս թույլ չի տալիս, ես ուղիղ եթերով նման տերմինաբանություն օգտագործեմ, բայց կարծում եմ բոլորը հասկացան, այդ շրջանակը, ինչպես այն ժամանակ եղել, նույն ձևով հիմա շարունակում է։ 2020 թվականի համար ես կարծում եմ, մենք մի կարևոր իրողություն ենք արձանագրելու, որ հայկական սփյուռքը ի վերջո պետք է պատասխանի այդ հարցին, որ ոգևորությունը, որ կար Հայաստանում տեղի ունեցող ներքաղաքական գործընթացներում, երբ տեղի էր ունենում իշխանության, ինչու չի վերադառնում Հայաստան ապրելու։ Հայկական սփյուռքի այն շրջանակները, սկսած Դոնի Ռոստովից մինչև Գլենդել քաղաք, պարտավոր են հստակ բացատրություն տալ
ի վերջո եթե այս երկրում չեք ապրելու, պատճառը որն է, որ այդքան թույն ու թարախ եք լցնում համացանցում, պատասխանատվություն սրա համար բարոյական զգում են, թե չեն զգում, և Սերժ Թանկյանը, որ Սփյուռքի Պողոսի այսպես դասական տարբերակն է դարձել, մարմնացումը խորհրդանիշը, ի վերջո 2020 թվականին շատ ավելի բարձր մակարդակով, հանրային քաղաքական քննարկումների մակարդակով արդեն պետք է այդ հստակ պատասխանը տա, չէ՞ որ հայկական Սփյուռքը 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունների ժամանակ խորհրդանշել են Սերժ Թանկյանը և Արսինե Խանջյանը, մեկը խոստացել է բնակարան ունենելու է խոստացել ժողովրդի վարչապետին, բնակարան գնել Երևանում և ավելի շատ ժամանակ անցկացնել Հայաստանում, մյուսը կարծես թե ոչինչ չի խոստացել, բայց եթե ինքը իր կամերայում հենց խառնակչություն է լինում Երևանի փողոցներում, կամերաներով հայտնվում է Երևանում, պարտավոր են այս մարդիկ հիմա գալ և այստեղ ապրել, կամ ավելի շատ ժամանակ անցկացնել, կամ պատասխանել այդ հարցին, ինչու չեն դա անում, ինչն է դրա պատճառը. Եվ ցավով եմ ես արձանագրում, բայց կանխատեսման տեսանկյունից կարող եմ ասել, որ 2020 թվականից սկսած արդեն Սփյուռքի հայկական այդ շրջանակները, որ տարիներ շարունակ Հայաստանում բողոքել են իշխանությունների վատ որակից, բողոքել են վատ խաղի կանոններից, բողոքել են վատ կոռուպցիայի բարձր այսպես սանդղակից և Աշճանից, հիմա իրենք իրենց չվերադառնալը և հայրենիքում չապրելը նորից սկսելու են պայմանավորել արդեն Նիկոլ Փաշինյանի գործնեությամբ, և փորձելու են հիմա նորից նոր կուրկ գտնել և այդ կուրկին այսպես երկրպագել և նրա հետևից գնալ։ Սա շատ կարևոր իրողություն է, որ հիմիկվանից մենք պետք է պատրաստվենք սրան, և այս հոգեբանական երևույթին մենք պատրաստ լինենք ուղղակի։ Դեռևս գլխավոր այսպես քաղաքական իրողությունների մասով հիմնական արձանագրումը սա պետք է լինի, և կներեք վերջում, եթե փոքր ժամանակ կա, ես նաև ավելացնեմ, որ կյանքը ցույց տվեց օրինակ, որ սահմանադրական դատարանի նախագահի օրինակով կարող ենք մենք հիմա խոսել, որպես հստակ փաստ, որ 2019 թվականի դեկտեմբերին պետք է արձանագրենք, որ նա Հրայր Թովմասյանը չվախեցավ, չընկրկեց, հա, ինքը իր առաքելությունը զգաց, հրաժարական չտվեց, այդքան հա իր հարազատների, բարեկամների, ընկերների, սանիկների նկատմամբ այդքան բռնաճնշումներից հետո ինքը իր առաքելությունը զգաց և մնաց իր պաշտոնում, իր այսպես ասած երդմանը հավատարին, առաքելություն զգալով, պատասխանատվություն զգալով մեր պետության և մեր ժողովրդի առջև, և կյանքը ցույց տվեց, որ ամբողջ պետական ապարատը իր ռեպրեսիվ բաղադրիչներով կարող է մեկ անձի դեմ պայքարել ու ոչ մի բանի չհասնել, եթե այդ մեկ անձը իր պատասխանատվությունը պետության և ժողովրդի առջև զգում է, ընկալում է և իր առաքելության տերն է։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև դրա ժամանակը գալու է, և չասենք հետագայում պատմաբանները, հա, ավելի շատ քաղաքագետները ըստ էության տալու են այդ հարցերի պատասխան, ինչու մարդիկ շատերը վախեցան, ընկրկեցին, ինչ վախենալու բան ունեին, ինչ թաքցնելու բան ունեին, այդ ինչ էին դրել իրանց դեմը, որ վախեցան, ինչու իրենք վախեցան և գնացին տներով, մի մասն էլ այսպես դարձավ իրենց տարիներ շարունակ պիտակավորածների բարի բուն իմաստով ճորտը, իսկ կա տեսակ, որը ոչ մի բան չարեց, չվախեցավ, և իր առաքելությանը ու իր երդմանը հավատարին մնաց։ Սա շատ կարևոր արձանագրում է, որ 2019 թվականի համար պետք է անել։